Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես ուզում եմ հետաքրքրվել ձեր հետ տեղի ունեցող մի քանի զարգացումներով, որոնք որ հետևել են ձեր խմբակցությունից ու կուսակցությունից դուրս գալուն։ Ես ուզում եմ դուք ինձ փորձեք հիշել ու պատասխանել այս գործը, որուն որ հիմա դուք մեղադրվում եք եւ ներկայացվել է միջնորդություն։ Դուք այս գործի շրջանակներում երբ եք հասկացել, որ կոնկրետ ներգրավված եք եւ քննությունը ինչ թափով է ընթացել եւ այդ քննության լայն թափի հաղորդումը ինչ պրոցեսների արդյունքում է եղել, այսինքն ԿՊ խմբակցությունից դուրս գալուց հետո արագացել է այդ քննությունը, թե ոչ։ Սա առաջին հարցս։ Երկրորդը, ես ուզում եմ դուք նաև թվարկեք, թե Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ ձեր հարաբերությունները խզելուց հետո քանի քրեական գործի մեջ եք ներգրավված այս կամ այն կերպ, ոչ բոլոր դեպքերում բնականաբար մեղադրյալ կամ պոտենցիալ մեղադրյալ, բայց այնուամենայնիվ, որ դուք հրավիրվել եք քննչական մարմիններ եւ քանի գործում են ներգրավել ձեր որդիները, որովհետև դուք մի անգամ հարցազրույցի ժամանակ կիսատ էիք ասել, կխնդրեմ ամբողջական պատասխանեք, թե ձեր քաղաքական դիրքորոշման փոփոխության հետևանքով իրավական ինչ ճնշումներ են ձեր վրա եւ ձեր ընտանիքի վրա կիրառվել։ Ուրեմն մանր երաժավոր անասունների հետ կապված, որը առաջ անգամ հարցաքննվել եմ երևի թե անցած տարվա ամառվա վերջին, դա այդ դեպքերից առաջ էր, եւ այդ վարույթը որ հարուցվել էր որպես վկայի կարգավիճակով, այնտեղ հարցաքննվել եմ երևի 3 անգամ։ Այս այսպես կոչված 23,000 դոլարի կաշառքի գործով ոչ մի անգամ չեմ հարցաքննվել։ Մեկ անգամ կարծեմ հարցաքննվել եմ պարոն Քյարամյանի եւ իմ հետ տեղի ունեցած տհաճ միջադեպի հետ կապված վարույթով, որով մենք ենք միջնորդել, որ հարուցվի, եւ եթե ճիշտ եմ բանը հիշում կամ ճիշտ եմ հասկանում, գլխավոր դատախազության միջնորդությամբ վարույթը հարուցվել պետական անվտանգության հետ կապված գաղտնիք հրապարակելու պահով, այդտեղ էլ էլի չեմ, երբևէ չեմ հրավիրվել հարցաքննության։ Ինչ վերաբերում է իմ տղաներից մեկին, մեծ տղայիս, ապա իր մասնակցությամբ ընկերության նկատմամբ բանը գործը հարուցված իր մասնակցությամբ ընկերության նկատմամբ ավտոմեքենաների ներկրման եւ այլ եւ այլ եւ այլ։ Այդ պատմությունը շատ հայտնի է եւ ես նեղ շրջապատում, խմբակցության նեղ շրջապատում շատ կոշտ, կարող է նաեւ նույնիսկ մի քիչ կոպիտ եմ արտահայտվել պարոն Բադասյանի մոտ իր եւ պարոն Քյարամյանի հասցեին, որ իրենք խեղդում են տնտեսությունը եւ խնդրել եմ մի քանի ձևերով, որ պարոն Քյարամյանը գա եւ մենք նստենք քննարկենք, թե ոնց անենք, որ այդ հարցերը կարգավորենք։ Պարոն Քյարամյանը չեկավ եւ այդ հայտնի քննարկման ժամանակ պարոն Քյարամյանը այստեղից հայտարարեց, դուք դա վրա ուշադրություն չեք դարձնում։ Դուք շատ 300,000 դոլար կաշառք։ Հայաստանում այդքան ոչխար չկա։ Հայաստանում այդ պայն եղել է 600,000 ոչխար, սա բոլորը միասին վերցրած ամբողջ Հայաստանում։ Ուշադրություն չեք դարձնում, այդ 300,000-ը հնչում է։ Չէ, պարոն Աղազարյան ասավ 300,000 չէ, 200,000, այսինքն 200,000-ը պրիզնատ եկավ։ Ես ասում եմ մի աղավաղեք նյութերը, 200,000-ի մասին է խոսքը։ Ինչևէ։ Պարոն Քյարամյանը այստեղից ելույթ ունեցավ եւ հայտարարեց. ես ու պարոն Բադասյանը, Բադասյան անունը չտվեց, բանի Պեկի մեր գործընկերները քննարկեցինք եւ որոշեցինք։ Քննարկեցին եւ որոշեցին եւ պետությանը տվեցին 500 միլիոն դոլարի վնաս։ Դուք դրա վրա ուշադրություն չեք դարձնում, որ գործադիրի ղեկավ աշխատողները ասում են մենք մեկնաբանեցինք օրենքը մեր ուզած ձևով։ Դա այդքան էլ ճիշտ չի։ Եւ բնականաբար հիմա քննչական կոմիտեն իմ ներկայացած վարույթը չի ընդունել, բնականաբար քննչական կոմիտեն անհրաժեշտ պահին նյութերը տվել է տիկին դատախազին։ Եվ հետեւաբար քաղաքական ճնշումը ոնց է լինում։ Այն ճնշումներին, որ ես դիմացել եմ նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին, մնացած իմ համար խաղոպար առնելու։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Չգիտեմ ում եք հասցեագրում, որ ուշադիր չենք, բայց երևի թե հասցեատիրոջը փոխեք, որովհետև ուշադրությունը պիտի լինի այլ կողմից, ոչ թե համենայն դեպս ընդդիմադիր խմբակցությունների կողմից։ Ես ձեզանից հստակ ուզում եմ նաև հետաքրքրվել, որ ասում եք քաղաքական ճնշում։ Կարող եք ասել, այդ քաղաքական ճնշումը ում կողմից է ուղղորդված, ինչ դրսևորումներ է կոնկրետ ունեցել, որովհետև դուք կիսատ եք ասել, որ կարճ խոսեցիք, որ ինչ որ բան եք հայտարարել, հետո այդ հայտարարությունը վատ է ընկալվել եւ դրա համար հիմա խնդրում եմ ավելի հստակ հայտարարեք, ինչի համար եւ ում կողմից է ձեր նկատմամբ իրականացվում քաղաքական հետապնդում։ Այն որ քաղաքական հետապնդումը, իմ կարծիքը եւ մյուս բոլորի կարծիքը, կարծում եմ, համընկնում է։ Մենք բոլորս ենք հասկանում, որ ձեր հետ տեղի ունեցածը տեղի ունենում, որովհետև դուք հրաժարվել եք վարչապետի SMS հրահանգը կատարել։ Բայց ես ուզում եմ, որ դուք ավելի մանրամասնեք, որովհետև ձեզ հետ է տեղի ունեցել եւ ճնշումները ձեր վրա են եղել։ Ասում եք, ԱԺ նախագահն ա ինձ ճնշել, ավելի լավ էր այդ օրը չգցեր։ Տարբեր մարդկանց անուններ եք տվել։ Վերջի վերջո, ում կողմից, ինչպես է դրսևորվում այդ քաղաքական ճնշումը ձեր նկատմամբ։ Նախ ես պատասխանելով ձեր նախորդ հարցին, ասեմ, որ իմ տղայի մասնակցությամբ ընկերության հետ կապված վարույթը հարուցված է, այնտեղ որևէ խնդիր չկա, որևէ այն գումարները, որ պիտի ստանար այդ ընկերությունը, ստացել է, որևէ մեքենա կալանքի տակ չկա, չի եղել եւ հետեւաբար միջնորդելու բանի անհրաժեշտություն չկար։ Հիմա ինչ վերաբերում է ձեր մյուս հարցին, Տիկին Թովմասյան, ես ասեմ, որ բնականաբար քաղաքական ճնշումը վարչապետի հրահանգով է, ինչի մասն է խոսքը, ինչ կասկած կա։ Վարչապետի հրահանգով է եւ բոլոր ինստիտուտները, բացի բանից, ներքին գործերի համակարգից, բոլոր ինստիտուտները լծված են այդ գործի վրա։ Այսինքն դա շատ ակնհայտ բան է, ինչ կա դե բան։ Պարոն վարչապետը միգուցե դա անում է պետականության շահերից ելնելով։ Ես էլ ինքս եմ մտածում պետականության շահերից ելնելով պետք է ամեն ինչ անեմ, իմ փոքրիկ համեստ ավանդը ներդնեմ, որ ինքը չվերարտադրվի։